Ուլիսի 2-ից 8 ընկած ժամանակահատվածում Արցախա-ադրբեջանական հակամարտությունների շփման գոտում նկատվել է լարվածության աճ։ Ընդհանուր առմամբ հակառակորդի հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է ավելի քան 300 անգամ, առաջնային գծի տարբեր հատվածներում կիրառելով նաև 60, 82 և 120 մմ-անոց ականանետներ, D-44 տիպի հրանոթներ ու նռնականետներ։ Հարկ է նշել նաև, որ հուլիսի 4-ին ադրբեջանական զինուժը նախորդ տարվա ապրիլյան ռազմագործողություններից հետո առաջին անգամ շփման գծի հարավային հատվածում կիրառել է նաև 120 մմ-անոց D-30 հաուբից հրանոթներ և TR-107 տիպի համազարգային հրթիռային կայանքներ, հարվածի թիրախ դարձնելով այդ ուղղությամբ տեղակայված հայկական բնակեցերը։ Վերոնշյալ հրթիռային կայանքները տեղակայելով Ալխանլու գյուղի մերձակատարածքում իր սովորության համաձայն ադրբեջանական զինուժը պատրաստվել է խաղաղ բնակչության թիկունքում, վերջինիս օգտագործելով որպես կենդանի վահան, այդ կերպ կոպտորեն խախտելով միջազգային իրավունքի նորմերը։ Օգտվելով պաշտպանվելու իր լիարժեք իրավունքից, հակառակորդի խաղաղ բնակավայրերին մերձակատարածքում տեղակայված կրակակետերը լրացնելու համար պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը հարկադրված են եղել դիմելու պատասխանատվորությունների։ Պաշտպանության բանակը շփման գծի ողջ երկայնքով շարունակում է հանդես գալ իրավիճակի թելադրողի դերում և վստահորեն իրականացնել իր առջև դրված մարտական խնդիրը, հայտնել են մեր երկրի ռազմական գերատեսչության մամուլի ծառայությունից։ 2016-ի ապրիլի 2-ին Արցախի ներքին ճարտարի դպրոցի ուղղությամբ հակառակորդի արձակած արկերից տուժած երեխաների գործը մարդու իրավունքների եվրոպական դատարանի վարույթում է։ Դիտարկելով հրետակոծելու ժամն ու տեղանքը, ակնհայտ էր, որ հակառակորդը որպես թիրախ ընտրել էր հենց դպրոցահասակ երեխաներին։ Դա խոսում է նրա մասին, որ իրապես սա սադրանք է և սա պատրաստված սցենար է։ Լարիս Ալավերդյանն ասում է, պատասխանատվությունից խուսափելու և իր վրայից ուշադրությունը շեղելու համար Ադրբեջանի ղեկավարությունը գործի դրեց մեկ այլ ստոր պլան, ստրելով իրավիճակը սահմանին, այս անգամ կրակ բացեց բնակավայրում տեղակայված կրակակետից, լավ իմանալով, որ դրա հետևանքը կարող է կանդառնալի լինել։ Ուղղակի ճիգեր են գործածվել, և եթե կան այդ զոհերը, դրանք ահա այդ քաղաքականության, Ադրբեջանի հանցագործ քաղաքականության զոհերն են։ Ադրբեջանը սադրանքի դիմեց հուլիսի 4-ին Միացյալ Նահանգների անկախության օրը։ Լարիս Ալավերդյանը սա պատահականություն չի համարում, նշում է, այդ քայլով Ադրբեջանն իր անարգալից վերաբերմունքը ցույց տվեց համանախագահող երկրի նկատմամբ։ Դա այն ձեռագիրն է, խուժանի կներեք, որ ինձ համար ոչ մեկը նշանակություն չունի։ Ադրբեջանի հանցագործ ձեռագիրը Սումգայիթի ցեղասպանությունից մոտ 30 տարի անցել չի փոխվել, նշում է Ալավերդյանը։ Նույն ձեռագրով 2016-ի ապրիլին սանձազերծած նոր պատերազմը շարունակվում է այսօր, ոչ միայն սահմանին, այլև ինֆորմացիոն դաշտում։ Հայկական կողմի քայլերը կանխելու ադրբեջանական քարոզչամեքենայի սուտն ու ապատեղեկատվությունը ըստ փորձագետի դեռևս բավարար չեն։ Իհարկե դրական փոփոխությունները զգացվում են, բայց էլի կարծես թե մենք դառնում ենք այսպես գնացքի հետևից վազող, այնինչ մենք պետք է կարողանանք կամ շոգեքարշում հայտնվենք կամ շոգեքարշի դերակատարությունը ստանձնենք։ Լարիս Ալավերդյանի խոսքով այս իրավիճակում Հայաստանի ու Արցախի իշխանությունները պետք է ավելի ակտիվ աշխատեն համանախագահների հետ, ներկայացնել նոր առաջարկներ, փորձելով հակառակորդին երկարատև խաղաղություն պարտադրել։ Արևիկ մանկական բուժ միավորումում մանկաբուժ նեֆրոլոգների այցերը պարբերական բնույթ են կրում։ Տեղում մասնագետ չունենալու հանգամանքը ստիպում է նման այցելություններ կազմակերպել, որպեսզի այն երեխաներն, ովքեր հնարավորություն չունեն կամ այլ խնդիրներով չեն կարողանում գնալ Երևան, տեղում հետազոտվեն։ Հիվանդների ընդունելությունից բացի մասնագետների կողմից անցկացվում է նաև դասախոսություն, ինչը կօգնի մանկաբուժներին պարզ հետազոտությունների ժամանակ խնդիրները կարգավորել հենց տեղում։ Իրանք կարողանան տեղում գոնե կողմնորոշվել կոնկրետ այդ երեխան կարիք ունի մեր կոնսուլտացիային ուղեգրման, թե չէ, որտեղ մեկ-մեկ ուղեգրումները մի քիչ շատ հաստատված չեն լինում, հիմնավորված չեն լինում, զուտ էլի ելնելով նրանից, որ մասնագետ չկա տեղում ու իրանք է պարտավոր չեն այդ մանրամասնությամբ տիրապետել այդ ինֆորմացիային, էլի, բայց այսօր փորձենք մի քիչ այդ մանրուկների վրա ուշադրություն դարձնել դասախոսության ժամանակ, որ մի գուցե որոշ բաներ տեղում կարգավորվեն, էլի, առանց մեզ։ Երկու օրվա ընթացքում բժշկի կողմից ծնվել են 7 տասնյակից ավելի երեխաներ։ Ամենահաճախ հանդիպող խնդիրը միզային համակարգի, միզապարկի դիսֆունկցիան է, միզուղիների կրկնվող ինֆեկցիան։ Մոտ հիվանդությունների 60%-ը այդ երկու դիագնոզն են ապահովում միզային համակարգի, որը հանգիստ կարելի է տեղում կազմակերպել, եղած ռեսուրսները բավարարում են։ Խնդիրը մասնագետ չլինելն է, այսինքն ոչ թե ինչ-որ մի բան չկա, ֆինանսավորում չկա, այլ ուղղակի մասնագետ չկա, որտեղ այդ իրանց եղած հետազոտությունների սահմաններում կարելի է այդ երկու հիվանդությունից ելք ունենալ լիարժեք։
Voroș depcherum et hivanduțiunele hescoruțean în tațicum ce în stanul le arge chel. Ca sunt chiar noi cred că în vor epizodele în lume geamnă cu regrumă asta în himna vorvați are nu. Veți araci în cailele hanghist ca elea de romanele le oachi masnaghete hântirnă orcica. Goharustamian, Haik Babaian, Or.